Վահե, հոկտեմբերի 31-ին ազգային ժողովում միջադեպ տեղի ունեցավ ձեր և ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի միջև և այսօր մեդիահաբի խմբագրությունը տեղեկացավ, որ դուք զրկվել եք ազգային ժողովի աշխատանքները լուսաբանելու հնարավորությունից, այսինքն ձեզ բիջի զրկել են։ Խնդրում եմ կներկասնեք, թե ինչ միջադեպ է եղել ու ինչպես է գնահատում ընդհանրապես այս քայլը։ Շնորհակալ եմ։ Այո, Հոկտեմբերի 31-ին իսկապես միջադեպ էր տեղի ունեցել իմ և Ալեն Սիմոնյանի միջև, և այդ միջադեպը տեղի չէ ունենա, եթե Ալեն Սիմոնյանը իր պաշտոնին և դիրքին հարիր պահված ու կեցված ցուցաբերեր և մի քիչ զուսպ պահեր իրեն, չնայած նրան, որ իրենց ուղարկած նամակում, որը հասարգրված էր մեդիահաբին, իրականությունը ներկայացված էր խեղաթյուրված կերպով միակողմանի, նաև այսօր Ալեն Սիմոնյանը չէ բազրույստովեց և էլի միակողմանի ներկայացրեց ամբողջ մեղադրական սալակներ ուղղելով ինձ վրա։ Իսկ տեղի ունեցել հետևյալը, ես ազգային ժողովի միջանցքում լրագրողների համար սահմանված վայրում որևէ գոտիչ խախտելով, չնայած որ այդ գոտիավորումը նախկինում չկար, Ալեն Սիմոնյանի նորամուծությունն է դա եւս, հերթական անգամ բարձրացնելու լրագրողների աշխատանքը, ինչևէ այդ միջանցքում է եւ տեսա, որ Ալեն Սիմոնյանը իր թիկնապահները եւ օգնականի ուղեկցությամբ շրջում է, ինձ մոտ տպավորություն է, որ նա պարապել ուղակի դուրս եկել զբոսանքի շենքում։ Իմ դիմացով անցնելու պահին ես նրան բարևեցի, ինքն էլ ինձ բարևեց, շատ քաղաքավարի բարևեցինք, անցանք։ Հետո նորից վերադարձավ, Լաչինի միջանցքի կոչվող այդ հատվածում էինք, վերադարձավ Ալեն Սիմոնյանը, քանի որ նկատեցի, որ կարծես երևի մտքին կա ճեպադրույց տալու, որովհետև այդպիսի դեպքեր եղել են, երբ որ Ալեն Սիմոնյանը ուզում է լրագրողների հետ խոսա, բայց ուղիղ չի կարողանում գա, ասի եկեք ինձանից հարցերից վերցնենք, ինք ուղղակի դուրս է գալիս այդպես զբոսնելու, ենթադրելով, որ երևի լրագրողները կմոտենան իրեն։ Ես իրեն ասացի, պարոն Սիմոնյան, կարող է ուզում եք ճեպազորից տալ, պարզապես նշեցի, որ այդ պահին հեռախոսով եմ, տեսախցիկով չեմ, օպերատորս ինձ հետ չի, և չեմ ուզում հեռախոսով նկարել, եթե ճեպազորից կտա, ապա օպերատորից հրավիրեմ գա։ Ալեն Սիմոնյանը, որ նախկինում էլի մի քանի անգամ հեգնել էր հեռախոսով իրենից հարցերից վերցնել, այդ թվում հենց ինձ էր ուղիղ մի քանի անգամ հեգնել, ես հատուկ դրա համար շեշտեցի, ինքը սկսեց էլի ծաղրական ձայնով ու տոնայնությամբ ասել, թե բայց հեռախոսը վերցնում գալիս, այսպես բաներ ես անում, նկարում ես, չես կարում այդ նորմալ կամերայով գալ, ու սենց էլի հեգնական տոնայնությամբ փորձեց սենց կպնել կամ խայթել իմ լրատվամիջոցի մեդիահաբին, իբր ինձ առանց օպերատոր և տեսա ծաղկի է ուղարկում, և նմանատիպ դեպքեր էլ էին եղել, որ նա մեդիահաբին այդպես խայթել էր հեռակա։ Ես իրեն ասացի, որ իմ լրատվամիջոցը ամեն ինչով ապահովել է ինձ, և տեսախցիկ ունենք, և օպերատոր ունենք, ինձ հետ աշխատող և միկրոֆոն ունենք, ամեն ինչ ունենք։ Պարզապես օպերատորս այս պահին գտնվում է բուֆետում, իջել է սուրճ խմելու, եթե պետք է կարող եմ նրան կանչել, գավ նորմալ կանգնենք, ճեպազրույց տանք կամ հարցազրույց անենք։ Ալեն Սիմոնյանը այդ պահին, որ լսեց բուֆետի անուն, արդեն դահլիճի դռներին էր մոտեցել, ուղեկցող անձանց ասաց, իդեպ ինչ կա բուֆետում, հենց էլ մի հատ գնանք բուֆետ տեսնենք կենքում ինչ կա, ու տենց միասին խոսելով իջանք աստիճանով դեպի բուֆետի կոմ։ Այդ պահին ինքը ինձ ասաց, բա արդեն ոչ ֆորմալ շփման մեջ ենք, ասած, բա լսի, դու արդեն լուրջ կայացած լրագրող ես, ինչի քո լրատվամիջոցը չես բացում, ու ես հիմա բառացի այդ մասը չեմ հիշում, էլի կարծես ակնար կարեց մեդիահաբին, լրատվամիջոցին, չգիտեմ վեց սևերում է իր նկատմամբ որտեղից է, որ լրատվամիջոցում, որ ես աշխատում եմ, նախկինում հրապարակում է, հիմա մեդիահաբում եմ, ամեն անգամ Ալեն Սիմոնյանի մոտ սովորություն կա ինչ-որ լրագրողի ներկայությամբ իր ներկայացած լրատվամիջոցին խայթել, ինչ-որ վիրավորական բաներ ասել կամ հեգնել։ Ինչև է, ես էլ իրեն ասացի, որ ես այդքան ֆինանս չունեմ, որ լրատվամիջոց պահեմ, ու կես կատակ հիշելով անցյալի որոշ դեպքեր և տարբեր տեղեկություններ, ասացի, դե ես ՀԺ-ի խմբագրի նման չեմ կարող տարբեր տեղերից գումար հայթայթել, որ կայք պահեմ, դա բարդ գործ է։
Terevs naev gnahatelov HJ-i nakin khambagri taganda et hartsum. Alen Simonyan-e dranits vrtovets yev inz asats delav ha merak sranits sra nra vra grelov phogh vertsnelov kam sranits nranits phogh vertsnelov chur martnats vra grelov espesi artatutyun arats. Ես էլ որպեսի պաշտպանվեմ իր արած այդ մեղադրական արտահայտությունից եւ հակադարձեմ ինչ որ կերպ համարժեք, նորից հիշեցրի, ասացի, որ այդ ամեն ինչը, այդ տաղանդ, այդ փեշակը, այսպես ասած, ՀԺ-ի խմբագրից եմ սովորել. Դրանից Ալեն Սիմոնյանը փրփրեց եւ հարցակվեց ինձ վրա. Մենք արդեն հասել էինք դեպի Հայաստան Դաշինք տանող այդ միջանցքի հատված, այդ միջանցքով են քայլում, որի այդ միջանցքի կեսից արդեն թեքվում է դեպի ճաշարան, ու հենց այդ ճաշարան թեքվող է փոքր միջանցքի մասում, այսպես կարծես ես դեմ եղա պատին, այդ միջանցքի պատին, եւ Ալեն Սիմոնյանը կտրուկ մոտեցավ ինձ ու սկսեց հարցակողական տոնով հետս խոսել, փրփրած, թե այդ ոնց ես արտահայտվում մեր վարչապետի հասցեին, դու ոնց ես վիրավորում վարչապետին, ես ճիշտ ասած անակնկալի եկավ ազգային ժողովի նախագահի այդ վարքից ու նման ագրեսիայից, որովհետեւ չեմ կարծում, թե այդ մեր կարճ երկու նախադասությամբ ավարտված խոսակցությունը նման ագրեսիայից այս առիթ կարող էր հանդիսանալ եւ փորձեցի հանդարտեցնել իրեն, ասացի, պարոն Սիմոնյան, ինչու եք այդպես ագրեսիվ, ձեր վարչապետին ով բան ասացի, ես ընդհանրապես ՀՀ խմբագրից եմ խոսում, դուք ինձ ասում եք փող եք վերցնում, ես էլ ասում եմ որտեղից ենք սովորել. Դրանից հետո Ալեն Սիմոնյանը արդեն անցավ անձնական վիրավորանքների, իմ հասցեին, իմ լրատվամիջոցի հասցեին եւ սկսեց փողոցային խուլիգանի վարք դրսեւորել, ես այդպես եմ գնահատում իր վարքը, չնայած որ հակառակը կարծեմ ինքն էլ իմ վարքը։ Ձեր վարքն է այդպես գնահատել եւ ասում էր, որ ազգային ժողովում թույլ չեն տալու, որպեսզի նման վարքեր տիրեն եւ որևէ լրացուցիչ իրավունք չունի այդպես իրեն դրսեւորելու։ Ես կարծում եմ, որ նախև առաջ որևէ ազգային ժողովի նախագահ իրավունք չի ունեցել եւ չպետք է ունենա իրեն ԱԺ-ի նախագահի պաշտոնին ոչ հարիր կեցվածք եւ պահվածք դրսեւորել, այն էլ լրագրողների շփման մեջ առասարակ ցանկացած քաղաքացու հետ, իսկ խորհրդանում առավելևս լրագրողների հետ, որտեղ ինքը գտնվում է աշխատանքային միջավայրում եւ լրագրողները լուսաբանում են ինչպես ամբողջ խորհրդանի, այդ թվում անձամբ ազգային ժողովի նախագահի գործունեությունը եւ ԱԺ-ի նախագահի այդ օրինակ վարքը միայն վնաս է հասցնում ազգային ժողովի նախագահի ինստիտուտին եւ վարքին առհասարակ։ Եվ ինձ համար անակնկալ էր, թեպետ Ալեն Սիմոնյանի դեպքում ցավով եմ նշում, որ այլևս անակնկալ չէ, որևէ բանի վրա իր կողմից չեմ զարմանում, բայց այդ պահին իսկապես ես շատ անակնկալի եկա, երբ որ սկսեց ինքը վիրավորանքներ հնչեցնել, ընդ որում շատ փողոցային բառապաշարով, խուլիգանական ոճի վիրավորանքներ, եւ ես նրան ընդհանրեն հակադարձել եմ իր ոճով, ես հասկացա, որ երևի ինքը իրեն այդ լեզուն է, այդ ոճն է հարիր, ինքը այդ լեզուն է հասկանում, եւ ես հենց այդ լեզվով իրեն հակադարձեցի, ինչ ասաց, ասացի դու ես։ Ես հիմա չեմ ուզում այդ բարերը կրկնել, որտեղ իսկապես եթերային չեն, ընդհանրապես համարժեք ձևով հավասարաչափ ես նրան հակադարձել եմ, ինչից եւ Ալեն Սիմոնյանը նորից վրթովեց։ Վահե, ազգային ժողովի աշխատանքները տասնյակ եւ ավելի տարիներ լուսաբանում եք եւ առերեսվել ու առնչվել եք ազգային ժողովի տարբեր նախագահների եւ պատգամավորների, նմանատիպ վարք երբեւե նախկինում հիշում եք, որ եղած լինի։ Ես արդեն 10 տարուց ավելի է, որ խորհրդանում հավատարմագրված լրագրող եմ եւ լուսաբանում խորհրդանի աշխատանքները եւ տեսել եմ մի քանի ազգային ժողովի նախագահ, Հովիկ Աբրամյանի հետ եմ առիթ ունեցել առնչվել որպես լրագրող, Գալուս Սահակյանի հետ, Արա Բաբլոյանի հետ, եւ անկախ այդ մարդկանց քաղաքական հայացքներից, գործունեությունից, մենք ինչպես ենք վերաբերվում իրենց, քննադատում ենք ինչ ուժգնությամբ, ես այդ մարդկանց կողմից որևէ անհարգալից վերաբերմունք երբևէ չեմ նկատել որևէ լրագրողի նկատմամբ։ Ամենախնդրահարույցը, եթե համարենք օրինակ Հովիկ Աբրամյանը, որին միշտ հենց տեսնում ենք միջանցքում, բոլորը շրջապատում ենք եւ խեղճ մարդուն ինչ օրն ենք գցում, ես հիշում եմ, Հովիկ Աբրամյանի խոսնակն էլ չգիտեր ինչպես այսպես ասած փախցնի ազգային ժողովի նախագահային լրագրողների ձեռքից, մյուսներն էլ, միջև Արա Բաբլոյան, Գալուս Սահակյան, որևէ մեկը իրեն թույլ չէր տալ լրագրողի հասցեին որևէ անպարկեշտ արտահայտություն թույլ տալ, ել չեմ ասում սահմանափակել բոլոր հնարավոր լծակներով, ձևերով լրագրողների աշխատանքը, եւ ել չեմ ասում դամենածայրահեղը, որ թույլ տալ, որ իր թիկնապահները գան եւ լրագրողի ձեռքը
ձերքերը բռնեմ, որ ազգային ժողովի նախագահը, չգիտեմ ինչ անի լրագրողի նկատմամբ։ Իսկ Ալեն Սիմոնյանը այդ միջադեպի ժամանակ, երբ որ ինքը ինձ վիրավորական արտահայտություններ հնչեցրեց իմ հասցեին, ես էլ դրանց փոխադարձեցի, ինքը կտրուկ նորից մի պահ հեռացել էր, թեքվել էր ընկում, կտրուկ նորից եկավ հարցակվելու նման, եկավ կտրուկ ինձ վրա, և մեր միջև տարածությունը շատ կտրուկ էր կրճատվել, և ես էլ նրան ընդառաջ գնացի, հասկանամ ինչ է ասում, վերջին ինչ է ուզում, որ չմտածի փախնում եմ կամ ոնց էր ասել, ոստոս տալով։ Ոստոս տալով, այո։ Ահա, շատ զավեշտալի է տեսնել, թե Արժե նախագահը ինչպես է ընկալում և հետո վերարտադրում այդ իրավիճակները։ Ինչևէ, բայց փաստն այն էր, որ Ալեն Սիմոնյանի թիկնապահները բռնեցին իմ ձեռքերը, և ես ուղղակի այդ պահին էլ էլ շոկի մեջ սպասում եմ, տեսնեմ, թե հաջորդ քայլը որն է լինելու, Ալեն Սիմոնյանը սովորության համաձայն ինչ գործողություն է անելու, որտեղ մենք հիշում ենք իր հետ կապված հայտնի սկանդալային միջադեպը Կասկադում, և ես արդեն ամեն ինչի սպասում էի նրանից, ուղղակի այդ պահին այդ մի քանի վայրկյանի ընթացքում ես մտածում էի, թե հաջորդ իմ քայլը որն է լինելու, ես ինչպես պետք է արձագանքեմ, եթե որևէ կտրուկ գործողության դեմի ազգային ժողովի նախագահ։ Բայց չգիտեմ ում շնորհքներ, հավանաբար երևի նրա թիկնապահները փորձեցին նաև իրենս ասել ինչ-որ կերպ, թույլ չտալ, որ նա ինչ-որ այլ քայլերի դեմի։ Ալեն Սիմոնյանը նրան մի քիչ հեռացրին, ինչքան որ ես արդեն ճիշտ եմ հիշում զուտ թվագային, ես էլ այդ իմ ձեռքերը երբ թողեցին, քանի որ մի պահ արդեն հանդարտվեց, ես նորից որոշեցի ավելավ շարունակեմ իմ ճանապարհով և մտնեմ ճաշարան։ Ճաշարան մտնելու պահին լսեցի նորից իմ հետևից ազգային ժողովի նախագահի էլի փողոցային ոճով արտահայտություններ իմ հասցեին ուղված, որոնց ես նորից արձագանքել եմ համաժեք և մտել եմ ներս ոչ մի բառ ավել։ Ասացին, հետո մամուլում գրվեց, որ նա ինչ-որ հայհոյանքներ է տեղացել, գորգորացել է, ես անկեղծ ասած դրանք չեմ լսել, որտեղ ես արդեն երևի ներսում եմ եղել, բայց գորգորոսները լսում էի, բառացի թե ինչ ասել չեմ լսել, բայց այնտեղ մարդիկ լսողներ եղել են, ինձ զանգեցին, ասացին, որ գորգորալով, հայհոյելով քայլում էր Ալեն Սիմոնյանը, այդ արդեն իրենք են լսել։ Հիմա փաստացի այս միջադեպից հետո ձեր լրագրողի գործունեությունն է խոչընդոտվել, այսինքն այլևս հնարավորություն չունեք ազգային ժողովի աշխատանքները լուսաբանելու։ Ինչ քայլեր պետք է անեք կամ պատրաստվում եք որևէ քայլի գնալ ընդհանրապես։ Մենք խմբագրությունով քննարկեցինք, ամենայն հավանականությամբ խորհրդակցենք նաև փաստաբանների հետ և կվիճարկենք, որովհետև այն հիմքերը, որոնք ներկայացել են, ուղղակի ծիծաղելի են ու զավեշտալի Ալեն Սիմոնյանը, հավանաբար Նիկոլ Փաշինյանին հաջողանալու համար, որ տեսեք, ես կանգնել եմ քո թասիբին, որոշել եմ զրկել լրագրողին հավատարմագրումից, դա ուղղակի ծիծաղելի է, նաև այնտեղ ինչ-որ հիմքեր էին նշել, թե ես իբր արգելված զոնայում եմ գտնվել, այլ արգելված գոտիներում, այդպիսի բան չկա, ես գտնվել եմ այն գոտիները, որտեղ որ մեզ այսքան արգելքներից հետո դեռ թույլատրվում է շրջել, ամենայն դեպս բուֆետ տանող ճանապարհ արգելված զոնա չի եղել, դանդամենը պատրվակ էր, ես իդեպ ասեմ, ես 2-3 օր առաջ տեղեկացա, որ այսպիսի պրոցես են պատրաստում սկսել իմ դեմ, ինձ տենց ներքին, այսպես ասած, մեր աղբյուրները ինձ հայտնեցին, որ ԱԺ-ի նախագահն ու աշխատակազմի ղեկավարը հիմքերն են ուղղակի մտածում, թե ինչ հիմքեր դնեն տակը, որով կարողանան զրկել ինձ հավատարմագրումից, բայց նախնական խորհրդակցության արդյունքում էլ հասկացանք, որ որևէ լուրջ հիմք չկա և ամենայն հավանականությամբ մենք դատարանում կհաղթենք և կվերականգնվեն իմ իրավունքները։ Ըստ այդմ մեդիաբի խմբագրությունը հավանաբար պատշաճկերպով հայց կներկայացնի դատարան։ Եվ վերջում, եթե հավատարմագիրը վերականգնելու հնարավորություն լինի, դուք ազգային ժողովի աշխատանքները ինչպես եք շարունակելու լուսաբանել, եթե հաշվի առնենք, որ ամենասուր հարցեր տվող լրագրողներից մեկը թերևս հենց դուք եք։ Շարունակել եմ նույն ոճով աշխատել և նույն կերպ լուսաբանել, ինչպես միշտ լուսաբանել եմ։ Իհարկե, այս բոլոր միջադեպերը ցանկացած լրագրողի համար պետք է հետևություններ անելու առիթ լինեն, որպեսզի մենք հասկանանք, թե ում հետ գործ ունենք, ովքեր են մեր պատգամավորները, օրենսդի մարմնի ներկայացուցիչները և ովքեր են մեր երկրի առաջին դեմքերը։ Իդեպ ասեմ, մենք Նիկոլ Փաշինյանին այդքան քննադատում ենք, բայց 1000 մեղքի մեջ ենք նրան մեղադրում, բայց Նիկոլ Փաշինյանը, օրինակ, այս հարցում շատ ավելի հանդուրժող է, քան Ալեն Սիմոնյանը,
Nicol Pașnean երբեք իրեն թույլ չի տվել լրագրողների հանդեպ այսպիսի վարքագիծ, ամենայն դեպս ազգային ժողովում էլ որ հայտնվել է, ես ճիշտ է, ես իրեն այնտեղ համարում եմ որ առիթ չկա դեռևս իրեն որևէ հարց ուղղելու, բոլոր հարցերը հնչել են իրեն, բայց մեկ անգամ էլի առիթ եղել է ինչ որ ձևով առերեսվելու գործնական հարց ու պատասխանի տեսքով, եւ այդ ժամանակ էլ էլի ես իմ ինչպես դուք նշեցիք սուր հարցադրումները հնչեցրել եմ, Փաշինյանը իրեն շատ ավելի կորեկտ եւ հանդուրժող է պահել, իսկ Ալեն Սիմոնյանի մոտ ես այս ճղաձիկ ագրեսիվ պահվածք անկեղ չեմ հասկանում, չգիտեմ, գուցե իր որպես պաշտոնյայի հիմքերն են խախուտ, հիմա խարխլվել են, որովհետև այդպիսի տեղեկություններ կան, գուցե ուզում է հերթական անգամ այդպիսի առիթներն օգտագործել հաճոյանել Նիկոլ Փաշինյանի մոտ, որ ես քո հավատարիմ զինակիցն ու թիմակիցն եմ, չեմ կարող ասել այդ քաղաքական գնահատականներն ու ներքին նյուանսները գուցե իրանք ավելի լավ իմանան, թեպետ ես էլ ահագին բան գիտեմ, բայց այն որ ազգային ժողովի նախագահ իրեն պահում է ոչ ազգային ժողովի նախագահի պաշտոնին հարիր, դա իսկապես պետք է բոլոր լրագրողների համար հետևության առիթ լինի, որ իմանան թե ում հետ ոնց են ի վերջո հարաբերվում, որովհետև ցանկացած բան կարող է քո գլխին փորձանք դառնալ, դու մոտենաս հարցած, ինքը որոշի որ դա հարց իր դուրը չի գալիս, պետք է հարցակի լրագրողի վրա, դե ինչ ասեմ, ես համենայն դեպս իմ աշխատավոճը ինչպես շարունակել եմ աշխատել, սուր բայց կորեկտ եւ չափի մեջ հարցադրումներով, այդպես էլ անելու եմ, եւ շատ այդ թվում իշխանական պաշտոնյաներ, պատգամավորներ կան, որ շատ նորմալ շփվում են ինձ հետ եւ որևէ բախում, որևէ սկանդալային իրավիճակ չի եղել նրանց հետ, նրանք համբերատար կանել պատասխանել են իմ ամենասուր հարցադրումներին, եւ ազգային ժողովի նախագահն է, որ այդպես շատ ծանր է տանում իր հետ կապած ամեն ինչ, եւ ուզում եմ հատուկ նշել եւ հիշեցնել, որ ես միակը չեմ, որ հայտնվել ազգային ժողովի նախագահի թիրախում եւ այսպիսի իրավիճակում, մեր գործընկերներից Սյուզի Բադոյանը, Անի Գևորքյանը եւս այս տարիների ընթացքում Ալեն Սիմոնյանի կողմից այսպես կոչված չակերտավոր պատժամիջոցներ են ենթարկվել, որտեղ Ալեն Սիմոնյանը նույնիսկ անձնական մակարդակում խոսակցությունից հետո ինքը որոշում է, որ պետք է անցնի իշխանական իր լիազորություններն ու լրագրողների նկատմամբ կիրառի իր իշխանական ամբողջ գործիքակազմ ու լծակները, ինչը կարծում եմ համենայն դեպս իր դիրքի պաշտոնի տղամարդուն հարիշ չէ, բայց թե դա ինքն է գնահատում, թե ինչն է իրեն հարիր, ինչը ոչ, ես շարունակել եմ աշխատել այնպես, ինչպես աշխատել եմ մինչ այս պահը։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։